Ճանապարհ ամերիկահայ կյանքի հետքերով։ Նոր հերոս, նոր ճակատագիր։ Հրաչի Արաքելյանի տան հետաքրքիր անկյունները, իրերը և նրանց պատմությունները։ Առաջին մրցանակից մինչև Գինեսի գիրք։ Պատրաստվում եմ այս տարի ապրիլ 24-ի համար, ես եմ տղած ապրիլ 24-ին նոր ռեկորդ սահմանելու։ Հայոց Այբուբենից մինչև Զրահաբաճկոն։ Վայ, վայ, վայ։ Ժամապատկան սիրելի քաղաքը, մեքենան եւ զենք։ Խորհրդային Վոլգայից մինչև գլխակեր Մակլարեն։ Չեն սպասում Գինեսի բազմակի ռեկորդակիր Հրաչյա Արաքելյանի հետ։ Կիրակի ժամը 15:15-ին Շանթի եթերում։